Քանի մենք թշնամիներով շրջապատված ենք, մեր բյուջեն ոչ թե պիտի կրճատվի, այլ կրկնապատկվի, քառապատկվի ռազմական։ Ես ոչ մի բանի էլ չեմ հավատում, աղջիկ ջան, ոչ մի բանի էլ չեմ հավատում։ Չեմ հավատում, աչքից տեսածն էլ չեմ հավատում, լսածն էլ չեմ հավատում։ Սա սուտ է։ Ով խոսում է, սա սուտ։ Ես ձեզ մի բան ասեմ, Հայաստանը արտաքին պարտք չունի եւ ընդհանրապես այդ պարտքը դա Հայաստանի տուրքն է իր արտաքին տերերին։ Ոնց որ ասենք առաջ պարսիկները, արաբները եկել են հայ ժողովրդի վրա տուրք են դրել, չէ, ասենք հարկ են դրել, չէ։ Հիմա արևմուտքը Հայաստանին ստիպում է, որ պարտք վերցնի, որ դրա ամեն տարի տոկոս վճարի։ Տեսեք, Հայաստանի արտաքին պարտքը հիմա 1 տրիլիոն 59 միլիարդ դրամ է։ Դա դոլարային արտահայտությամբ 2.8 տրիլիոնից ավել է անում, 2.8 միլիարդ դոլարից ավել է անում։ Ուրեմն հաշվեք, եթե Հայաստանում 3 միլիոն կամ 2 միլիոն 800 հազար մարդ կա, ամեն մի հայ մարդ ծնված երեխուց են մինչև են վերջի մահվան շնչում գտնվող մարդը, ինքը տարեկան 1000 դոլար, 1000 դոլար արտաքին պարտք է վճարում, այսինքն տուրք է վճարում։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի, կարա Հայաստանում մարդը լավ ապրի, եթե ինքը ամեն տարի, ամեն մի հայ մարդ 1000 դոլար դրսին փող է վճարում։ Կարա։ Ինձ թվում է չի կարա։ Չէ, չէ, ինչ այս մարդը Հայաստան եկել է տերը տալ, տերը տանուլ տալու։ Նա ինչ կարա բյուջե լցնի, պրիտոմ ինքը զենք չի առել, հնդիկը որ զենք ա բերել, քանի հատ հնդիկ ա լցրել Հայաստան։ Քանի հատ հնդիկ։ Սա հայերին գոր չունեն, հնդիկները սա ժարից են անում, աջ ու ձախ։ Գործերը սա սկուպերով ու հələ սպիտակ եմ, որ հնդիկ չենք տեսել։ Արդեն 30 հնդիկ ասֆալտ են անում, ֆուռ են դադարում, բայց մեր տղեկին աշխատանք չկա։ Ոչ մի չի կարաս ինչ են արի, ինչ են արի։ Բայց դե մարդիկ, որ ասենք այդ վերխուշտեն լավ ապրեն, բա, էլիտան։ Դրանը ոչ մի խոսք, պարգևաճառներ բան, հասկանալի բան, հա, ասֆալտով չեն փակը։ Էլ ինչ են լավ բան արի, ոչ մի բան։ Ես չեմ ընդունում ոչ մի բան էլ։ Ես իմ վրա եմ վերնեմ, իմ նմանների վրա եմ վերնեմ։ Նրանց ապրելակերպով։ Էսա, Հայաստանում բերանը նայում ես, թաղի բերանը ատամ չկա։ Ինչ ա նշանակում դա։ Հերիք է էլի այդքան է։ Ոստիկանությունը անջատել են զորքերից, նրանք աշխատավարձերն են բարձրացրել, հասցրել ես ու երևի ազգային ժողովի պատգամավորության աշխատավարձ են տանում, ինչ են անում, ամբողջ օրը ավտոմատը խռում են։ Չգիտեմ, ինձ համար անհասկանալի է այս բանը։ Ես հիմա չգիտեմ, թե դեպի ուր ենք գնում։